Խոսենք մի շատ հետաքրքիր նախագծի մասին, որը հեռարձակվում է իհարկե հանրայինի եթերում, յուրաքանչյուր շաբաթ օր, արվեստը և իրականություն, այս հաղորդման մասին է խոսքը, տաղավարում Գաբրիել Սունդուկյանն է անվան ազգային ակադեմիական թատրոնի տնորեն, և արվեստը և իրականությունը հաղորդման հեղինակ և վարող Վարդան Մկրտչյանն է, բարի լույս, և արվեստը և իրականությունը հաղորդման ռեժիսոր և պրոդյուսեր Հասմիկ Նավասարդյան, բարի լույս, Դե ինչ, նոր եթերաշրջան, նոր ձևաչափ, նոր հաղորդավար, նոր մտքեր, թարմ մտքեր, եկեք ներկայացնենք, ինչ է փոխվել այս նախագծում։ Ասենք, որ հաղորդաշարի հիմքում միշտ եղել են քննարկումներ տարբեր արվեստի ճյուղերի մասին, թատրոն, կինո, երաժշտություն։ Արվեստը և իրականությունը շատ ընդգրկում վերնագրով մի հաղորդաշար է, և արվեստը բոլորիս կյանքն է զարդարում, բոլորիս, անխտիր։ Հիմա այստեղ հարցը այն էր, արվեստը իրականությունից է գալիս, թե իրականությունն է արվեստից գալիս։ Ըստ իս, այս տարիներին հաղորդաշարի ընթացքում, շնորհիվ մեր շատ սիրելի Հենրիկ Հովանեսյանի, մենք հասկացանք, որ արվեստը գալիս է իրականությունից, իրականությունից ստեղծվում է արվեստը և հետո այն շարունակում է իր ինքնուրույն կյանքը։ Հիմա այս հաղորդաշարի ընթացքում այդ ինքնուրույն կյանքով և ստեղծողների մասին է։ Ի վերջո պարոն Հովանեսյանի հետ գտաք այդ բանաձևը։ Որը որ ինձ էլ էր շատ հետաքրքրել։ Ես գտա, պարոն Հովանեսյանը ինքը գտած եկել էր, և պարոն Հովանեսյանը այս հաղորդաշարով շատ լավ նշաձող էր սահմանել, և հիմա մենք Վարդանի հետ այդ նշաձողը պիտի պահենք։ Պարոն Հովանեսյանը առաջին հաղորդումը նայել էր, ինքը շատ գոհ էր։ Իմի դեպ Վարդանը պարոն Հովանեսյանի ասպիրանտն է, և երբ պարոն Հովանեսյանը ինչ-որ պատճառներով չէր կարող այս եթերաշրջանում աշխատել, երբ առաջարկեցի ես Վարդանին, ինքն էլ էր շատ ուրախ, ես էլ էի շատ ուրախ, որովհետև երբ պարոն Հովանեսյանի մոտ Վարդանը հյուր էր գալիս, ես բազմաթիվ հյուրերի մեջից նկատեցի, որ Վարդանը շատ ճիշտ ընկալում է հարցը, այսպես ասած բկից բռնած հարցը տանում էր ու լուծումները շատ լավ գտնում էր քննարկում, ուսումնասիրություններում, ամեն ինչում շատ ճիշտ էր։ Եվ մտածեցի, որ Վարդանը կարող է լինել արժանի շարունակողը։ Երբ առաջարկեցի, մեր հանրային խորհուրդն էլ շատ ուրախ եմ, որ այդպես ընդունեցի, և ահա Վարդանը եթերում է։ Իմ միջալոց այսօր կրկնությունը կարող եք դիտել ժամը քանիսին է լինելու։ 4:30, 16:30 առաջին թողարկման հյուրը Արախզմալյանն էր հյուրը, և երկուսով շատ լավ տարան հաղորդումը։ Շատ հետաքրքիր զրույց էր։ Ես շատ գոհ եմ, արձագանքները լսել եմ շատ լավ։ Հառանցքում բնական է նաև կա կրթական այն բաղադրիչ, այսինքն էկրանների առջև հրավիրել աշակերտների, ուսանողների ու սերման էլ, հա, առարվեստ սերը, ինձ հետաքրքիր է, ինչ լուծումներ եք գտել նրանց մոտ այդ հետաքրքրությունը արտնացնելու համար։ Մինչև ձեր հարցին կպատասխանեմ, ես ևս մեկ անգամ ուզում եմ իմ շնորհակալությունը և խոնարհումը բերել իմ ուսուցչին Հենրիկ Հովանեսյանին, ով տարիներ շարունակ և այս հաղորդման շրջանակներում և այլ հաղորդումներով կարողացել է ընդհանրապես մեր հասարակության մեջ արվեստի բարձր, արվեստի մասին հասանելի ձևով խոսել, և այն ընդհանրական կարծիքը, տեսակետը, որ կա հեռուստատեսությունների վերաբերյալ, հիմնականում բացասական երանգով, կարծես թե եկել է հավասարակշռելու իր որակով, իր իմացությամբ և իր աշխարհայացքով։ Երբ որ մենք ասում ենք նշաձողը պահել, հենց սա նկատի ունենք, և շնորհակալ լինել նաև ողջ խմբին Հասմիկ Նավասարդյանի գլխավորությամբ, որովհետև հավատարիմ մնալ այդ սկզբունքներին, այս աննորմալ տեմպի մեջ այդքան էլ հեշտ գործ չէ։ Ես միշտ հիշում եմ Սարոյանի վարքագիծը այս առումով, երբ ընկեր մոտենում է Սարոյանին և ասում է «շարժվիր Սարոյան, աշխարը փոխվում է, ժամանակները փոխվել են, ռիթմերը կարապատկվել, հնգապատկվել են», Սարոյանը ասում է «գիտես որն է իմ և աշխարի տարբերությունը»։
երբ այդ ռիթմերի մեջ ես կարող եմ փռվել ու քնել։ Այսինքն մարդիկ բազում են շատ-շատ բաների հետևից, իսկ ես իմ սկզբունքների մեջ եմ, ես պետք է ինձ այս պահին հանգստանալ։ Այսինքն ամեն մարդ, երբ որ գտնում է այդ իր արժե համակարգը եւ հավատարիմ է մնում դրան, սա շատ արժեքավոր բան է։ Մենք պիտի փորձենք հենց դա պահել առաջին հերթին, եւ կյանքը ցույց կտա իհարկե թե ինչ զարգացումներ եւ փոփոխություններ կլինեն։ Մենք իհարկե կշարունակենք հանդիպումներ իրականացնել հետաքրքիր արվեստագետների հետ եւ փորձենք այդ սկզբունքը շարունակել, ոչ թե նորից սկսել, այլ շարունակել արդեն արժեքավորը։ Եվ վստահ եմ, դա ձեզ մոտ շատ լավ կստացվի, որովհետեւ ինքներդ ուսանել եք հենց իր մոտ ու իր այսպես լավ իր գործի լավ շարունակողն եք։ Ամենայն դեպս պիտի փորձեմ։ Շարունակողն է, եւ մի բան էլ ավելացնեմ, Վարդանի մոտ շատ օպտիմիստ է ինքը, իսկապես ամեն ինչ լավատեսորեն է նայում, չի վախենում սխալվելուց ու ամիջապես սխալը ուղղում է, քննադատությունից չի վախենում, արդեն երկար տարիներ է ես ստուդիայում աշխատում եմ, եւ գիտեմ մարդկանց հետ շփվել եմ, գիտեմ ինչ էր կատարվում, երբ որ ամենափոքր մանրունքը, երբ որ ասում ես Վարդան ոդկը մի շարժի, ինքը անմիջապես դա արդեն ընկալում է, եթե այդ հատկությունը ունի, խաղացնում է ու նորմալ։ Դա երևի գալիս է թատրոնից, տեսեք, թատերական գործիչների մոտ այսպիսի մի ընկալում կա, որ մենք պատրաստում ենք ներկայացում, եւ ներկայացման պրեմիերային ամեն ինչ պիտի պատրաստ լինի։ Իսկ իմ կարծիքով դա այդպես չէ, մենք պրեմիերային նոր ներկայացումը սկսում է ապրել։ Այսինքն պրեմիերայից սկսված ինքը նոր սկսում է աճել։ Մինչև դա, այսինքն եթե համեմատելու լինենք ծնունդի հետ, հա, 9 ամիս պտուղը զարգանում է եւ ծնվում է ու սկսում է ապրել իր ինքնուրույն կյանքով։ Այսինքն ոչ թե մենք պետք է ստեղծենք պատրաստի մարդ, այլ այդ մարդը նոր սկսում է ապրել։ Թույլ տանք սխալվի, թույլ տանք։ Այո, փոփոխություն եւ առաջընթաց, սա է սկզբունքը։ Շատերը նույնիսկ պրեմիերան, չգիտեմ, ավելի նշանակություն են տալիս, ավելի կարևորում են հենց պրեմիերան, բայց կարծում եմ արտիստների կողմից հաստատ դա այդպես չէ։ Դե արտիստների կողմից ավելի լարվածություն է այս բանն է գերիշխում, բայց կարող է, գիտեք, 31-րդ ներկայացումը լինի այ մոտենալ հաճույք պատճառի նույն արտիստին, նույն հանդիսատեսին, որին նա չէր հասել, ենթադրենք հենց նույն պրեմիերայի օրը, եւ դա շատ բնական է, ուզում եմ ասել մտածողությունն է մեր այսպիսին, այո, չեն սխալվում միայն մահացածները, իսկ մենք ապրում ենք, բնականաբար պիտի սխալվենք, պիտի, կարևորը որ չենք դադարի որոնելուց եւ չենք դադարի բովանդակայինը։ Վարդանի մոտ մի լավ բան էլ կա, որ ինքը շրջապատում, երբ լավ բան է տեսնում, արվեստի լավ գործ, անմիջապես զանգում է, քննարկում ենք իրար հետ եւ որոշում ենք, սա համապատասխանում է մեր հաղորդաշարին, թե չի համապատասխանում։ Դառնա քննարկման թեմա։ Նշաձողը անպայման այնպես չի, որ ով ցանկանա ոնց ինչ որ նոր բան է արել, անպայման պետք է լինի մեր զրուցակիցը, չէ՞։ Իսկ ոնց եք համատեղում Սունդուկյան ակադեմիական թատրոնի տնորեն եւ նաեւ հաղորդաշարը, չի խանգարում եկը մեկը։ Կարմի ժամանակ, որ ես քնում եի 3-4 ժամ, բայց չէի հոգնում։ Հիմա տեսեք, այնպես չի, որ ես բոլորովին այլ գործ եմ անում եւ ասեմ, որ մենք նկարահանումներն էլ իրականացնում ենք Սունդուկյան թատրոնի ձմեռային այգում։ Կարծում եմ մեր խմբի հետ, ստեղծագործական խմբի հետ ստեղծել ենք մի հետաքրքիր միջավայր, եւ միջավայրը նույնպես կզարգացնենք առաջիկայում։ Եվ համատեղել, այո, հնարավոր է, որովհետև դու ել ազգային ակադեմիական թատրոնի արտիստ ես եւ համատեղում ես հաղորդավար։ Նույն թեմայի մեջ ենք, եւ կարևորը որ
Գիտեք, կարևորը ես կարծում եմ այդ համատեղելու խնդիրը գալիս է, եթե հոգնում ես։ Իսկ եթե առողջ մարդկանց հետ ես աշխատում, լուսավոր մարդկանց հետ ես աշխատում, կարծես ավելի լիցքավորվում ես։ Օրինակ ես հաղորդումներից հետո, չնայած առաջին հաղորդումներին մի քիչ առողջական խնդիր ունեցել եմ, բայց փորձել ենք դա ցույց չտալ եւ համենայն դեպս ես ավելի շատ լիցքավորված եմ դուրս գալիս, քան հոգնած։ Եվ հետո ամենակարևորը, երբ որ դու սիրում ես, կարելի է համեմատության չբերել իհարկե թատրոնը եւ հեռուստատեսությունը, բայց երբ որ դու սիրում ես ինչ-որ մի աշխատանք, հաստատ կապշունի շատ ես օգտվում, շատ դժվար է դա, սիրով ես անում, նույնիսկ վարդանը սիրով ներկայացնում է մարդկանց, շատ հաճելի բան է, ինքը լինելով արվեստագետ, ինքը լինելով ղեկավար, ինքը արարում է, ստեղծում է, ստեղծագործում է, բայց այդ ընթացքում ինքը չի մոռանում, որ շատ լավ գործերը ներկայացնի, ուրախանում է իր շրջապատի արած լավ գործերով եւ անպայման ուզում է, որ դրանք ներկայացնենք։ Մի հարց տալիս ես, մեկ էլ տեսնում ես Վարդանը ջրվեժի նման, ասես շառաչում է, գլխի տակ հափվում, հարցը հարցի հետևից ու սկսում ես մտածել։ Տիկին Նարասարդյանը մի քիչ ավելի լավ կարծիք ունի իմ մասին։ Մենք կարծում ենք, որ ճիշտ կարծիք ունի։ Ովքեր են լինելու հաջորդ հյուրերը, թե չեք ասում։ Չեք կարող։ Ո՞ւ սպասենք այս շաբաթ։ Այս շաբաթ սպասենք Գագիկ Գինոսյանին, ում հետ զրուցել ենք Ազգային պարից։ Այս շաբաթ սպասենք Սարան Ալբանդյանին, ում հետ պետք է խոսենք դոկումենտալ վավերագրական թատրոնից, Վերբատիմ թատրոնից։ Սա կարծում եմ այս նոր տեսակներ են, որ այդքան էլ նոր չեն, բայց մեր իրականության համար նոր են, եւ այդ նորարարության մեջ գիտական մակարդակով զբաղվող Սարան կարծում եմ բացառիկ դեմքերից է։ Այնուհետև, այսպես կշարունակենք, կսպասենք Արթուր Շահնազարյանին, Վաչե Շարաֆյանին եւ այդպես շարունակ։ Հետաքրքիր հյուրեր են ընտրված, իմիջիալս կգիտեն։ Վաչե Շարաֆյան շատ հետաքրքիր հյուր ունեք, ողջունել իդեպ մայեստրոին։ Պարոն Գինոս, այո։ Ինչի համար, որտեղ մենք ես էլ անակնկալ, Նաեւ Սուրեն Սաֆարյանին, նկարիչների միության նախագահին, մեր երիտասարդ մի խոսքով շատ շատ հետաքրքիր մարդիկ առաջիկայում սպասվում են։ Շատ լավ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, եւս մեկ անգամ հիշեցնում ենք ամեն շաբաթ ժամը 3-ին 10 պակաս եւ ամեն երկու շաբթի կրկնությունը 16:30։ Ուհ։ Կան գիշերային կրկնություններ։ Այո, այո, այսօր։ Գիշերասերներ կան։ Շատ լավ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, ուրախ ենք ձեզ հետ սկսել օրը։ Իմիջիալոց հետաքրքիր է, Բելա Դարփինյանի հետ նկարահանում ունեցել եք, թե ոչ, որովհետև տարիներ շարունակ աշխատում եք հանրային հեռուստատեսությունում ու բազմաթիվ նկարահանումներ են իրականացվել հենց ձեզ։ Չէ, ես աշխատել եմ միշտ մշակույթի բաժնում, արվեստի խմբագրությանում եմ աշխատել 30 տարիների ընթացքում, հանդիպել եմ Բելա Դարփինյանին, ես ինքը իմ շատ սիրելի երգչուհիներից է, ինչև հիմա էլ ես իրեն շատ սիրում եմ, շատ ճաշակավոր երգչուհի է, բայց ցավոք սրտի ես իրեն չեմ նկարել, որովհետև երաժշտական հաղորդումների խմբագրություն։ Ասեմ ինչի համար եմ սիրում եք, հա մի հեռացեք, որովհետև խոսելու ենք դրա մասին։ Մենք էլ շարունակելով ներկայացնենք մեր հայրենակիցներին, որոնք լիովին համապատասխանում են այս խորագրին, արվեստին եւ իրականությանը։ Հայ երգչուհի, խորհրդային Հայաստանի վաստակավոր արտիստ Բելա Դարփինյանը ծնվել է 84 տարի առաջ փետրվարի 10-ին։ Նա իսկապես ժողովրդական սեր էր վայելում, երբ փողոց էր դուրս գալիս, բոլորն անպայման ջերմ խոսքերով էին նրան դիմավորում։ Մինչև իր կյանքի վերջին օրերը Բելա Դարփինյանը մնում էր հայ երկի տագույին։ Նա տարբեր հավաքույտների ու ելույթների ժամանակ միշտ ուշադրության կենտրոնում էր, քանի որ սուր հումոր ուներ եւ հրաշալի նմանակում էր իր պատմությունների հերոսներին։ Երկչու կյանքի եւ գործունեության հետաքրքիր մանրամասները տեղ են գտել Էմմայի պատրաստած ռեպորտաժում, առաջարկում եմ միասին հետևենք։ Սիրով։